Հայկական մարքեթը ճիշտ ասած ինձ շատ դուր եկավ։ Արդյոք հնարավոր է էթիկապես ճիշտ վաճառքի process կառուցել։ Վաճառքում պետք է սուտ խոսաս, վաճառքում պետք է մարդուց խաբես, վաճառքում պետք է թաքցնես։ Այստեղ նորմալ է, որ մրցակցություն կա եւ այդ մրցակցությունը երբեմն անառողջ է, դա էլ է նորմալ։ Բիզնես էթիքսը նաեւ վաճառքում է շատ արտացոլվում եւ ինքը շատ կարեւոր կոմպոնենտ է։ Առհասարակ աշխարհում recruitment agency բիզնեսին քիչ են վստահում։ Չէ, ես ուրիշի համար recruiting չեմ անի, քանի գիտեմ ինչքան պատասխանատու գործ է recruiting անել։ Անընդհատ follow-up-երը, անընդհատ քեզ գալը եւ այլն, որպես հաճախորդ խուսափողական ես։ Մերժվող, ամենաշատ մերժվող մարդը կյանքում վաճառողն է։ Վաճառքի հետ կապված ցանկացած առաջադրանք երբեք մի մերժի։ Մարդու տեսակները շատ են։ Դու պետք է համակերպվես իրանց։ Աշխատողը, candidate-ը, որ թիմում է ինչ-որ տեղ, feedback տվեք իրան։ Քո մեսեջը, որ ճիշտ տաս, արդեն մարդը ընդունում է, վստահում է քեզ։ Բարև ձեզ, այսօրվա իմ հյուրն է Բյուզանդ Մկրտչյանը։ Բյուզանդը հանդիսանում է Scale-up ընկերության հիմնադիր ղեկավարը, ծնվել է Լիբանանում, ունի ահռելի փորձառություն 10 տարուց ավել վաճառքների եւ բիզնեսի զարգացման ոլորտում, այժմ գործունեություն է ծավալում Հայաստանի Հանրապետությունում։ Բյուզանդ ջան, ողջույն։ Մերսի, որ ընդունեցիր իմ հրավերը եւ եկար։ Ինչպե՞ս ես։ Լավ, դու ինչպե՞ս ես։ Լավ, ես եմ շատ լավ։ Այն մարդկանց համար, ովքեր որ քեզ չեն ճանաչում, խնդրեմ մի փոքր ներկայացնես քո փորձի մասին, ինչ ես հիմա Հայաստանում անում, ու նաև գիտեմ, որ արդեն հիմնել ես քո սեփական ընկերությունը, մի փոքր էլ ընկերության մասին։ Շատ ուրախ եմ նախ հրավերի համար։ Բեյրութ ծնվել մեծացել եմ, հետո գնացել եմ Դուբայ, արաբական երկրներում եմ աշխատել մոտավոր 8 տարի, հետո լաքժերի ոլորտում, աթամանտի ոլորտում, համաշխարհային ընկերություններով հետ տարբեր, եւ դրանից հետո երբ վերադարձել եմ Բեյրութ 2020-ի բայթումից հետո նավահանգիստի Բեյրութի որոշեցի գալ Հայաստան։ Հայաստան գալուց հասկացա, որ ես լաքժերի ոլորտում շատ մեծ շուկա չունեմ, այսինքն պետք է ինչ-որ որոշում կայացնեի, ոլորտ փոխեի, որը որ մի քիչ էլ ճիշտ ասած բարդ է։ Զերոյից սկսելու ինչ-որ ներողություն ստեղ ընդհատեմ, դու վաճառքի ոլորտում ես, չէ՞, այնտեղ ուն աշխատել։ Միշտ էլ վաճառքում եմ եղել, վաճառքի տնօրեն, վաճառքի մենեջեր, սկիզբը տենց է, այսինքն վաճառքից եմ սկսել միշտ։ Զերոյից սկսելը Հայաստանում մի քիչ շատ բարդ որոշում էր, քանի որ իրականության մեջ այն ոլորտը, որ ես մտա, որը IT-ն էր կամ e-commerce-ն էր, իր մեջ ես բավարար գիտելիք չունեի։ Բարձրապես sales գիտեի անել, ճիշտ, լեզու գիտեի, այսինքն անգլերեն, ֆրանսերեն, արաբերեն, so ինքը universal ինչ-որ tool ունեի, որ կարամ նաև սովորեմ այն ինչ-որ ինձ հիմա դուր է գալիս։ Ինչու e-commerce, ինչու IT, հասկանալով որ դե աբակայի բիզնեսները կենտրոնանալու են այդ ուղղության վրա, հասկացա, որ այնտեղ կարամ ես ինչ-որ բանով նաև կարողանամ, ինչ-որ նաև արդյունքներ ցեք բերեմ։ Տենց էլ սկսեցի ամերիկյան ֆիրմայում, ամերիկյան հայկական, աշխատելով sales, հետո դարձա իրանց մոտ head of sales, եւ հետո Glovo-ն Հայաստան գալուց հետո head-ant արեցին ինձ եւ գնացի Glovo որպես կոմերցիոն տնօրեն, դե աշխատեցի էդի իմ առաջին փորձն էր հայկական շուկայի հետ։ Եվ շատ հետաքրքիր ստացվեց, իրականության մեջ հայկական շուկան ի տարբերություն բոլորի վախեցնելուն ինձ, որ դու ոնց ես աշխատելու հայկական մարքեթում, նույն տեղացի ժողովուրդ, այսինքն ոչ թե որ դու քեզ չեն հասկանալու, դու ուրիշ մոտեցումով ես, բայց հայկական մարքեթը ճիշտ ասած ինձ շատ դուր եկավ, քանի որ մարդիկ transparency-ին գնահատում են, եւ ես տենց էի մոտենում ամեն ինչին, տենց էլ ստացվեց։ Հետո գնացի Երևան City կարճ ժամանակի համար, իրականության մեջ 6 ամիս աշխատեցի որպես digital transformation director, հետո որոշեցի արդեն իմ սեփական բիզնեսը տնեմ եւ այդ եղավ scale-up-ը, որը որ իրականության մեջ սպառվելու է ինչով, որ ես արդեն հիմա իմ կյանքում անում եմ digital transformation, business automation, e-commerce տարբեր retail, ռեստորան, այն բիզնեսների հետ, որ նաև ես աշխատել եմ շատ, եւ նաև իմ հոգեարազատ sales-ը outsourcing են կանելու տարբեր IT ոլորտի ֆիրմաների, որոնք որ կգարձեն, որ իրենք կարիքը կունենան մեր սերվիսի, մեր ծառայության, եւ նաեւ իմ տրեյնինգները բայելու եմ որպես իմ ամենասիրելի էնտուզիաստիկ կտոր։ Այնտեղ շատ էներգիա ծախսում եմ, բայց նաեւ հաճույք եմ ստանում այդ ամեն ինչից։ Որ scale-up-ը լինելու է իմ այս ամսվա
երևի առաջին անգամ քո հետ եմ ասում, որ արդեն scale-up, առաջին podcast-ը լինելու է քո հետ, որ scale-up-ը սկսել ենք արդեն։ Շատ ոգևորիչ է, քեզ շատ հաջողություն է ճանապարհին։ Sales-ից եթե խոսենք, վաճառքների եւ recruitment-ի խաչմերուկից, ինչ հմտությունների միքս է ստեղ պետք, արդյոք recruitment-ը վաճառքի մասն է, դու բնականաբար քո մեծ փորձը կբերես, կքննարկենք, բայց միջև այդ ամեն ինչ ուզում խոսենք էթիկական վաճառքներից։ Այս կոնցեպտը որքանով է ռեալ հնչում քեզ համար, արդյոք հնարավոր է էթիկապես ճիշտ վաճառքի process կառուցել։ Ինչի եմ սա հարցնում, որովհետև HR-ում, երբ որ մենք խոսում ենք վաճառքի թիմեր հավաքագրելու մասին, վաճառքի թիմեր հավաքելու, մենք ասում ենք, որ այստեղ հնարավորինս շատ պետք է բազմազանության վրա շեշտը դնես, այստեղ եթե մենք մշակութային ֆիթի խնդիր ունենք ոչինչ, որովհետև այս մարդիկ պատրաստվում են աշխատեն այլոց հետ, այստեղ նորմալ է, որ մրցակցություն կա եւ այդ մրցակցությունը երբեմն անառողջ է, դա էլ է նորմալ, այսինքն շատ նուրբ է, սահման է էթիկայի, արդարության, վաճառքների արդյունավետության։ Ես ճիշտն ասած դրանց լուծումը միշտ ամփոփում եմ տապանցիկ KPI-ներով։ Այսինքն որ վաճառք եմ ասում, իրականության մեջ միշտ դե միֆեր կան, չէ, վաճառքում պետք է սուտ խոսաս, վաճառքում պետք է մարդուց խաբես, վաճառքում պետք է թաքցնես, բայց իրական վաճառքում պետք է շատ խոսաս։ Իրականության մեջ փաստը ցույց է տալիս, ֆակտորը ցույց են տալիս, որ նաև ինտրովերտները լավ վաճառքի մասնակիցներ են, քանի որ իրենք լավ լսելու ունակություն ունեն, ոչ թե միայն խոսալու։ Եվ վաճառքում դա ամենակարևոր գետերից մեկն է, որը պետք է հասկանաս թիմացինդ ինչ է ուզում նախ, ոչ թե դու ներկայացնես ինչ ունես։ Բայց դա արդեն հարց չի լուծում, որ դու ներկայացնես ինչ ունես, դա շատ լավ, ամեն մարդ կարա այսօր վեբսայթ մտնի, գարտա ChatGPT-ել գրի, ինքը հասկանա ինչ է ուզում, կամ նա դու հասկանաս իր ճիշտ կարիքը ինչն է։ Այդ կտորը, որ վաճառքի թիմ ղեկավարելուն է ավելի վերաբերվում, ես միշտ ասում եմ, մինչև այնադեմ, որ ինքը թափանցիկության հիմքերով է դրված, այսինքն դու երբ որ կիսվում ես քո թիմի անդամների հետ, այն ինչ որ դու անում ես եւ այն ինչ որ քո պլաններում են, այդտեղ շատ կարեւոր է, որ քո թիմը նաեւ իմանա իր թերը այդ ամեն ինչի մեջ։ Եվ այդտեղ արդեն սկսվում է նույն մրցակցային վիճակը, բայց ավելի առողջ մթնոլորտով։ Այսինքն մրցակցությունը միշտ էլ լինում է այդ վաճառքի մասնակետի, ոնց ասեմ, ամենաամբիցիոս մարդիկը վաճառքի մասնակիցներն են լինում իրանք։ Ուզում են ինչ-որ բանի հասնեն, արագ ինչ-որ արդյունքների հասնեն։ Արդյունք շոշափելի է։ Թիվը։ Դրա համար եմ ասում, որ ինքը պետք է ճիշտ KPI-ներ լինեն, որովհետեւ մարդը նախ հասկանա, որ իր ռեալ թարգեթը ինչ է, եւ ինքը կարա դրա հասնի, ոչ թե ինքը տենց ինչ-որ աննորմալ թվեր է տալիս իրան, ասում ես, դե հիմա գնացեք մրցեք իրար։ Կամ ոնց ուզում ես վաճառի։ Ոնց ուզում ես վաճառի, ոնց ուզում ես վաճառեն, օրինակ ես մի հատ միշտ իմ թիմերը միշտ որ իմ հետ աշխատել են, շատ լավ գիտեն այդ խոսքը։ Ես ասում եմ, ինչեւ այնադեմ որ արդյունք է տալիս այդ թիմը կամ թիմի անդամը, ես չեմ մտնում դիթեյլների մեջ։ Հենց տեսնում եմ, որ արդյունք չեն տալիս, սկսում եմ արդեն մտնել CRM, հասկանամ ինչ են անում, օրական ինչ են անում, որովհետեւ հասկանամ, որ ճիշտ ուղիի վրա են կամ սխալ ուղղությամբ են գնում, որ օգնեմ իրանց, քանի որ արդյունք, բայց ոչ թե ինքը ոնց ուզում է վաճառում է։ Այդտեղ էթիկլի պետք է ճիշտ լինես դու շուգայի հանդեպ ճիշտ մոդենաս, որը որ իրականության մեջ նաև վստահություն է ներշնչում այն մարդկանց հետ, որ քո հետ աշխատում են։ So ethics-ը ամենակարևոր բիզնես ethics-ը նաև վաճառքում է շատ արտացոլվում, ինքը շատ կարևոր կոմպոնենտ է ճիշտ հարաբերություններ հիմնելու, քանի որ իմ համար վաճառքը մի բառ է, որը որ կարճաժամկետ է, բայց ճիշտ հարաբերություններ հիմնելը իրականության մեջ շատ երկարաժամկետ է, եւ եթե դա ճիշտ ես անում, մարդիկ շատ երկար քո հետ կարան աշխատեն, այդ ռեպուտացիան գարած ցեք բերես։ Ու վերադառնան ու քեզ խորհուրդ տան։ Ճիշտ հարաբերություններ տնելը կարճաժամկետ շահերի վրա չի հիմնված։ Ինքը երկարաժամկետ, նույնիսկ երբեմն այդ դրոբեին այդքան էլ շահավետ չի։ Այսինքն կարող է հետո շահավետ դառնա, բայց ոչ այդ դրոբեին։ Այսինքն եթե ամփոփեմ, գաղափարը այն է, որ կարճաժամկետ արդյունքի վրա չֆիքսվես, թեկուզ հիմա դուժացնես տենց բարկա, մի քիչ կողմ լինես, թվերը դուժի, բայց երկարաժամկետում սենց ասեմ, ոչ թե անպայման դուժող կողմը լինես, ես վաճառքը նմանեցնում եմ երկու երկրների հարաբերություններուն։ Լավ։ Միան թշնամիները իրար կարան հաղթեն։ Վաճառքում իրականության մեջ երկկողմանի է։
երկու կողմերն դու եւ հաճախորդը զիջում են երկու կողմերը, այսինքն շահող կողմ չի գա այստեղ, երկու կողմն էլ փոխշահավետ պայմաններով դուրս է գալիս այդ ամեն ինչից։ Ես միշտ ասում եմ, թշնամիները միան իրար կարան հաղթեն եւ պարտվի, մեկը հաղթի, մեկը պարտվի։ Ուրիշ ոչ մի դեպքում մարդ չի կարա հաղթի ուրիշին։ Մանավանդ վաճառքում, այսինքն պետք է երկկողմանի լինի այդ ամեն ինչը։ Կարող է այսօր քիչ չայես, վաղը շատ չայես, բայց դա արդեն ակտուալ չի, երբ որ դու այդ մարդուն վստահությունն ես շահել։ Վստահելի թափանցիկ թիմին հաղորդակցելով նույն էջի վրա պահելով։ Նույն մոդելն է, այդ թիմն է, չէ՞, քո բրենդը ներկայացնում, քո ֆիրման ներկայացնում։ Այդ մարդիկ եթե քո պես չեն մտածում։ Դեմքը իրենք են, հա։ Ինքն է առաջին թեմքը, առաջին երեսը այդ շուկայում ինքն է։ Ոչ ես եմ իբր դնորեն, ոչ իմ ինչքան դնորենս, եթե ինչ որտեղ եմ աշխատում, չէ։ Վերջավորության այդ մարդն է, որ դայրեկտ շփումի մեջ է այն մյուս մարդկանց հետ։ Դա միշտ ասում եմ ես այդ որ դու թեմքն ես ներկայացնում այդ բիզնեսի եւ դու պետք է ճիշտ ներկայացնես այդ ամեն ինչը։ Այդ երկարաժամկետությունը, որը ասացի, շատ նմանացրի recruitment-ին, առհասարակ աշխարհում recruitment agency բիզնեսին քիչ են վստահում։ Իմ խորին համոզմամբ դա պայմանավորված է նրանով, որ մեծ շուկաներում հատկապես կան բավականին լուրջ խաղացողներ, մեծ էջենսիներ, ովքեր որ այդքան էլ մտահոգված չեն երկարաժամկետ հեղինակությամբ, այսինքն այնքան ահռելի է շուկան, որ իրենք ցանկացած բայ կարողանում են արագ վաճառք իրականացնեն, դիլը փակեն ու հետո անցնեն մյուս հաճախորդին, Դրա համար մենք Մագնուսում Հայաստանում ահագին երկար աշխատել ենք այդ դրա վրա, որ recruitment agency չի նշանակում, որ ինքը արագ գալու է գումար աշխատելու, արագ հաստիք փակելու, արագ գումար աշխատելու, հետո ոչինչ որ տեխնացուն 3 ամսից գործից դուրս եկավ, այդ մեզ չի հետաքրքրում արդեն էլի, այսինքն ահագին ասոցիացիաներ տանում եմ հենց այդ նույն իրավիճակի հետ, recruitment-ում էլ դու մի ձեռքով բռնած ես տեխնացուի ձեռքը, մյուս ձեռքով բիզնեսի ձեռքը եւ փորձես անդադ հնարավորինս երկար պահես սա։ Անի խնդիրը գիտես ինչն է, որ ես միշտ ասում եմ, մի հատ լավ ընկեր ունեմ, ավակ ավելի, բավական հառածանոթ իմ անունը չեմ ասելու, ասում է Դիլիջանի կուկուրուզ ծախողը կարա մի անգամ սուտ խոսա ճանապարհին։ Այդ մարդը կարող է մի հատ էլ կյանքում չհանդիպի իրան, բայց երբ որ դու երկարաժամկետ ինչ որ շուկայում աշխատում ես, դու պետք է ճիշտ հիմքերով աշխատես, որպեսզի մարդիկ հետ վերադառնան քո մոտ։ Այսօր մի պոզիշնա վաղը երեքա եւ դրա պատասխանատվությունը քո վրա է մնում վերջավորության, քո էջենսիի վրա է մնում, չէ՞։ Այդ մարդը ասելու է Մագնուսը ճիշտ մարդն է ուղարկել կամ սխալ մարդն է ուղարկել։ Դրա համար օրինակ մենք որ երբ որ ֆիրման ենք դնում իրականության մեջ, scale up-ը, սկիզբում մտածում էինք sales recruiting անենք կամ չանենք։ Հետո մտածեցի, չէ, ես ուրիշի համար recruiting չեմ անի, քանի գիտեմ ինչքան պատասխանատու գործ է recruiting անելը, որ մարդուն ուղարկես միտեղ, որ քո պատասխանությամբ այդի ընդունվել աշխատանքի, train ես արել, բանը դա կարող է ինչ որ պատճառով ինքը չի աշխատել այդտեղ լավ, բայց այդ մարդիկ քեզ են ճանաչում վերջում։ Դրա համար ես միշտ ասում եմ outsourcing կանեմ sales-ի, բայց recruiting չեմ անի։ Դժվար է, այստեղ product-ը մարդ է։ Հա, ճիշտ է, մարդկային բան կա այստեղ շատ, եւ պատասխանատվության զգացում կա մեծ, որ այդ մարդուն դու Okay, մի հատին պատճառ է ստանում, որ ինքը աշխատավարձ ստանա, մյուսին էլ պատճառ է ստանում, որ ինքը կամ վնաս կրի, կամ շահ կրի, շահ ունենա։ Դրա համար ես կարծում եմ, որ ինքը շատ պատասխանատու գործ է, եւ այստեղ տապանցիկությունը, երկարաժամկետ հարաբերությունները շատ ճիշտ հիմք են, որ այս բիզնեսը կարողանա գոյատևի եւ ինչ որ արդեն հստակ է, չէ՞, Մագնուսի դեպքում ինքը բավականին ժամանակ է արդեն գոյատևում է, չէ՞։ Հա, հիմքում իդեպ թափանցիկությունը, transparency մեր պատին գրված է, ու դրա մյուս կողմն էլ կա, տեխնացուի կողմն էլ կա։ Դու կարող ես այնպիսի գործարք կնքել, որը որ առաջի հայացքից տեխնացուին դա չերևա, բայց վնաս լինի իրեն։ Ես միշտ թիմին ու ինձ էլ recruiter ժամանակային դրերից հիշացնում եմ, որ եթե ես չեմ առաջարկում տեխնացուին իր հաջորդ դրամաբանական կարիերայի քայլը, պետք չի որ ես հաստիքին են առաջարկեմ։ Ու չնայած որ դու հենց այդ պահին կարող է հաստիքը ներսում փակես, քո check mark-ը դնես, որ արեցի, բայց զուգահեռ պիտի երկու կողմի մասն էլ երկարաժամկետ մտածես։ Հմտություններից ենք խոսում ու փաստորեն առաջինը նշեցիր թափանցիկություն եւ վստահելիություն, այլ ինչն է կարևոր։ Էլի փորձենք անալոգիա տանենք եւ recruit-ի եւ
Ես միշտ անցած անգամ մի հատ թեմայով էի public event-ի խոսում, որը որ ինձ էլ է դակրեց իրականության մեջ, ես ցանկում եմ թեմայի մասին չի խոսացել։ Հմտությունների, հա։ Վաճառքի հմտությունները, որոնք որ յունիվերսալ են, տարբեր ոլորտներում։ Եվ ես դա ներկայացնում էի պատրաստության ժամանակ, դե ես նաև այդ թեման որ չեմ ներկայացնում, պատրաստում եմ շատ, այսինքն նստում կարդում եմ երկար, որ հասկանամ այդ թեման ոնց ներկայացնեմ։ Ուրեմն այդ թեմայի մասին որ խոսում էի, այդտեղ շատ հետաքրքիր փաստ դուրս եկա, որ ոլորտ չի գա, որ վաճառքի հմտություններ բեք չի։ Ես չեմ տեսել այդտենց ոլորտ։ Okay, եթե ախված այսինքն ինչ ես անում, բայց ընդհանրապես ոլորտը բժիշկը նույնիսկ վաճառքի հմտություններ պետք ունի, որովհետև կոմունիկացիան օրինակ այն հմտություններից է, որ ովևէ մեկ անհատ պետք է տա ունենա communication skills, որը որ իրականության մեջ բոլոր բիզնեսներում էլ դա կարևոր է։ Եվ այդ communication skills-ի շնորհիվ դու կարողանում ես մարդկանց քո ուզածին հասցնել, քո մեսեջը որ ճիշտ տաս, արդեն մարդը ընդունում է, վստահում է քեզ։ Communication listening skills, լսելու ունակություն, որտեղ ես միշտ ասում եմ, մարդ կա որ շատախոսություն է անում, ոչ թե վաճառք, որը այլևս outdated է, այլևս մարդիկ չեն սիրում այն մարդկանց, որ իրենք շատ են խոսում վաճառքում, որովհետև ամեն մարդ իր կարիքները ունի։ Դու չես կարող ամեն մարդու ուզածդ վաճառես։ Մարդը ինչ ուզում է այդ պիտի վաճառես իրան։ Այդ գուքա միայն լսելով, ճիշտ հարցեր տալով, լսելով։ Արհեստական լսելով չէ, էլի, իսկական լսելով։ Listening եւ բան չէ, ինչեր անգլերենում մի հատ տարբեր բառեր են իրանք։ Hearing եւ listening։ Պետք է դու լավ լսես նախ դիմացինդ ինչ է ասում, ճիշտ հարցեր տաս, որ հասկանաս իր կարիքները ինչ են, դրա համեմատ էլ իրան լուծում տաս, ոչ թե product վաճառես։ Երևի ուրիշ skills, եթե լավ skills ասեմ, հետևողականությունը։ Վաճառքի մեջ աշխատողն էլ, recruitment-ում էլ աշխատողը, երկուսն էլ իրենք իրականության մեջ հետևողականություն ունեցող մարդիկ են։ Նույն բանը, երբ որ դու օրական կարողանում ես անես, ինչ որ նպատակի հասնելու, այն էլ է մի skills, որ նպատակասլաց մարդիկ են լինում ընդհանրապես վաճառքում կամ recruitment-ում, քանի որ երբ որ դու ամենալավ տեխնազուն գտնում ես, չես բաց թողնում դենց հեշտ։ Ասում ես, ես մարդու հետևից գնալու եմ, ինչեւ բերեմ իմ։ Ընդհանուր միջև տարիներ։ Հաջորդ կարևոր սկիլը իրականության մեջ համառությունն է։ Վաճառքում համառությունը իր տեղը տալիս է եւ իր արդյունքը տալիս է, երբ որ մարդը չի հանձնվում։ Մերժվող, ամենաշատ մերժվող մարդը կյանքում վաճառողն է։ Ամեն օր մերժում են իրան։ Եվ իրականության մեջ recruitment-ն էլ է տենց։ Ես երբ որ Glovo-ում hiring էի անում, ամենաշատ hiring այնտեղ եմ արել։ Դու անձամբ, այսինքն HR-ը անում էր իր stage-ը, technical recruitment-ը ես էի անում։ Քո թիմում business case-ն էլ էի ես անում, հետո interview էի անում վերջին։ Ուրեմն hiring-ի stage-ում երբ որ լավ candidate էր գալիս, չէի թողում գնա։ Ինչ էր անում էի, headquarter-ի հետ գիտես, երբ որ մանավանդ international company-ի մեջ ես աշխատում, դե international company-ները իրենք իրենց ստանդարտներ ունեն, լիմիտներ ունեն, չես կարող դու ուզածիդ պես խաղաս։ Bureaucracy-ն էստեղ շատ է, էլի, հա։ Բան կա հետո օրենքներ կան, այս լիմիտը ունես, այս բանը։ Այնտեղ այնքան գրիվ էի անում HR team-ին այդ Իսպանիայում օրինակ, որ իմ ուզած candidate-ը առնենք, հոգ չէ թե, չգիտեմ, 10% ավել salary է ուզում։ Բայց քանի որ ինքը ճիշտ մարդներ, որ ես ուզում եմ իրան, այդ համառությունը, որ քո ուզածին հասնես, recruitment-ում էլ է, sales-ում էլ է։ Ես մարդ եմ ճանաչում sales-ում, ամի ես էլ եմ տենց եղել իրականության մեջ, մարդ եմ ճանաչում ասում, բայց իրականության մեջ ես 11 ամիս բանակցել եմ մի մարդու հետ, որ կարողանամ պայմանագիր անեմ Հայաստանում։ 11 ամիս շարունակական։ Իմ ընտանիքի հետ այդքան հատ չեմ գրել, որքան որ այդ մարդու հետ եմ հաց գրել։ Ոչ չեմ ասում, այդքան բանակցել եմ իրանց հետ։ Բայց համառություն, որ ես ուզում եմ այս նպատակին հասնեմ։ Դա մի հատ skills է, որ ամեն մարդ չի կարող անի դա։ Համառություն, որ ինքը իր նպատակին հասնելու է։ Դե հետո քանի որ համառությունը նաև երբեմն դիմացի կողմի մոտ զուգակցվում է նեգատիվի հետ, չէ՞, որ անընդհատ follow-up-երը, անընդհատ քեզ գալը եւ այլն, որպես հաճախորդ խուսափողական ես։ Այսինքն այդ պատրաստակամությունն էլ պիտի ունենաս այդ նեգատիվը լսելու, ընկալելու։ Պիտի մերժվես, պիտի ամեն օր քեզ ասեն հիմա ժամանակ չունեմ, վաղը զանգի, չէ՞։ Իմ լավ ընկերս նաև գործընկերս նախկինում KFC դնորենը Հայաստանի ուրեմն միշտ ասում էր օրինակն է տալիս միշտ որ ճիշտ
բանի համառության ճիշտ օրինակը քաղաքավար բյուզանդն է։ Ասում եմ ինչի, ինչ որ մարդկանց մեջ ասում եմ նենց մեսեջա գրում ինձ, որ չի կարողանամ մերժել իրան պատասխանել։ Այսինքն գրում եմ իրեն օրինակ ոնց է ընտանիքը, երեխեքը ոնց են, ինչ կա, ոչ մի բան բիզնեսի մասին։ Հետո ինքը պատասխանում է, մի հատ էլ եմ իրեն հարցնում։ Դե դες այդ անցյալ օրը որ խոսում էինք, հիշում ես, մի հատ կարաս նայես ինչ է։ Արդեն կոմունիկացիա մեջ է, էլի չի կարճ։ Ինքը արդեն այդ գիտե որ այդ համառություն եմ անում, ես գիտեմ ինչ եմ ուզում իրանից, ինքն էլ գիտի, բայց այնքան լավ միջավայրում ես անում այդ ամենին, որ մարդը չի մերժում քեզ։ Այդ լավ միջավայրում ոնց պահել իրեն։ Այս վերաբերում է նաև recruiter-ներին էլ, որովհետև ես հաճախ եմ այդ դեմքը տեսնում իմ թիմի աչքերում, որ մերժում է ոչինչ, մուննատ տեխնացուներից կամ զանգը անջատել, կամ մենք դες չենք բանարվել, կամ այլ ժամ ենք բաները դու ինչի ես հիմա գրում, բայց չէ որ ես քեզ ասացի, որ ես հետաքրքրված չեմ այդ հաստիկով։ Դե մի հատ բարձաբանեմ եւ քեզ եւ մեր լսողների համար, մենք հիմնականում սպეციფიկ հաստիկների հավաքագրման ենք զբաղվում կամ բարդ հաստիկների, երբ որ մենք ենք տեխնացուի մոտ գնում, ոչ թե ինքնադիմում, ու դրանով բանած լրիվ բան էլի վաճառքի process-ին շատ նման է։ Ես երևի ավելի Մագնուսի թիմի համար էլ ասես, ոնց պահես այդ համառությունը դրականի մեջ։ Նախ պետք է հաշվես, որ այդ personal ոչ մի բան չի կա։ Okay։ Այդ ամենակարևոր բանն է։ It's business։ Ոչ մի personal բան, ոչ քրոջդ է գրվում, ոչ էլ աղբորդ է։ Personal առնելուց հետո emotional intelligence-ը գալիս է բրգության։ Եթե դու ներվայնանում ես այդ ամեն ինչից, ավելի լավ է չանես այդ գործը։ Քանի որ այդ գործում դու շփվում ես մարդկանց հետ։ Եթե մարդկանց հետ ես շփվում, այնտեղ ամենակարևոր skills-ը որ ունես, նաև այդ skills-ների շարքին emotional intelligence-ն է, որ դու կարողանաս քո էմոցիաները կոնտրոլ անես, այն ժամանակ, որ ի հաշիվ քեզ ոչ մի բան չկա։ Այսինքն ես business էլի, it's business. There is nothing personal. Ոչ մի բան ինդիվիդուալ քեզ հետ կապված չի։ Այդտեղ դու բիզնես ես ներկայացնում, ինքն էլ է բիզնես ներկայացում։ Ես բանակցություններու ժամանակ, բարդ բանակցություններու ժամանակ շատ եմ տեսել մարդկանց, որոնք իրենց տեմպը կորցնում են։ Կարմրում են, ցույց են տալիս, ջղայնանում են, բայց ցույց են տալիս քեզ։ Ճիշտ երեսիդ տեսնում ես այդ մի անգամից, որ ինքը ներվայնանում է արդեն։ Որ ներվայնանում ես դիմացինի արչև, այդ արդեն իրան տալիս ես գետ, որ դրա վրա խաղա։ Ինքը հասկանում է, որ դու ներվայնացել ես, հիմա ինքը սկսում է դա օգտագործի իր հաշվին, իր օգտին։ Եվ ես բանակցություններու ժամանակ միշտ ասում եմ, կարող է հետո այնքան ներվայն լինեմ, որ լման օրս իրար անցնի, բայց այդ ռոբեին այնքան հանգիստ եմ լինում, որ ես շփտալով, շարունակելով, քանի որ վերջավորության եթե ցույց տվեցիր, որ դու ներվայնանում ես, ոչ մի բան քո օգտին չի լինելու։ Օգտագործելու է թիմացի կողմը այդ ամեն ինչը։ Նույնն էլ recruitment-ում է, բայց ամենակարևոր բանը, որ դու կարողանաս կոնտրոլ անես քո էմոցիաները, ցույց չտաս, որ դու նեղանում ես, քանի որ այդ վերջավորության քո անձի հետ կապված չի, այլ միայն բիզնեսի հետ է կապված։ Մարդու տեսակները շատ են։ Դու պետք է համակերպվես իրանց, երբ որ քո կորձն է այդ։ Մարդու մուդն էլ է տարբերվում, չէ՞։ Այսինքն ես առավոտը ես միակ առավելությունը նորեն emotional intelligence-ի հետ է կապված, ես օֆիս որ մտնում եմ, մոռանում եմ իմ կյանքում ինչա կատարվում։ Եվ երևի հակառակը։ Եվ հակառակը, այսինքն դու երբ որ օֆիս ես մտնում, նախ բարտավոր չեն այդ մարդիկ քեզ շալգելու քո խնդիրներով, այդ մարդիկ եկել են աշխատելու։ Հա, փոքր կոլեկտիվներում միշտ ավելի ընկերային մտնոլորտ կա, բայց ընդհանրապես ես միշտ ասում եմ, որ մտնում ես օֆիս, ինձանից ավել կարող է խնդիրներ չունենաս քո կյանքում, կարող է ունենաս, բայց մենք չենք եկել այստեղ մեր խնդիրներով կիսվելու կամ դրա հաշվին ինչ որ մարդու հետ նեգատիվ խոսալու, բայց եթե մենք ենք այդ գործը անողը, պետք է մենք հանդուրժենք դիմացինին, ինչ էլ լինի իր վիճակը, քանի որ ինքը կարող է այդ ռոբեին, այդ ժամվա, այդ ամսվա, այդ շաբթվա մեջ 1000 տեսակ խնդիր ունի։ Եվ այստեղ դու ես շահարու կողմը, դու պետք է համակերպվես իր խնդիրներին եւ բահես քո անդրադությունը միան։ Այդ մնացածը հեշտ է։ Մեր ոդկասթի հիմնական գործընկերն է Magnus HR-ը, HR եւ հավաքագրման գործակալություն, որն օգնում է բիզնեսներին կառուցել եւ զարգացնել իրենց թիմերը։ Եթե հիմնադրի կամ ղեկավարի դերում եք, Magnus HR-ը ձեզ կօգնի իրականացնել ՄՌԿ աուդիտ, արկա process-ների արդյունավետության չափում, ինչպես նաեւ ՄՌԿ գործընթացների կառուցվածքավորում եւ ներդրում։ Մենք նաեւ այստեղ ենք դժվար, բարդ համալրվող եւ որոշակի սպეციფիկությամբ հաստիկների համալրման հարցում։
պարզապես խորհրդատվությունից մինչև երկարաժամկետ համագործակցություն Magnus-ը կարող է դառնալ ձեր վստահելի HR գործընկերը։ Իսկ եթե դուք HR մասնագետ եք կամ նպատակ ունեք HR-ում կարիերա կառուցելու, Magnus-ը ձեզ կօժանդակի զարգացման հարցում տրամադրելով կրթական հարթակ Magnus HR Edu Hub-ը, ինչպես նաև անհատական խորհրդատվություն։ Իսկ մեզ կարող եք հետևել եւ ձեր հարցերը ուղղել LinkedIn-ում, Instagram-ում եւ Facebook-ում։ Բոլոր հղումները տեղադրված են նկարագրություն բաժնում։ Ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել Pixart Academy-ին մեզ այս հրաշք ստուդիայում հյուրընկալելու, ինչպես նաև ողջ տեխնիկական ապահովումներն ունենալու համար։ Որպեսզի սենց մեր խոսակցությունը հիմա տենց վերացական ամպերային սենյորի ավակ մասնագետի հայացքով միայն չլինի, կուզենայի շեշտադրենք այն ճանապարհը, որ յուրաքանչյուր մասնագետ ստեղ անցնում է, այսինքն դա ճանապարհը, պիտի անցնես, դու չես կարող առաջին օրը լինել եւ վաճառքների մեջ, եւ հավաքագրման մեջ, եւ ավելին ասեմ HR-ի մեջ, որտեվ HR-ի մեջ էլ վաճառք կա։ Դու EDI ես վաճառում, դու change management-ը, օրինակ, փոփոխությունների կառավարումը հիմնականում վաճառքի մասին է նաեւ, որովհետեւ դու այդ բոլոր փոփոխությունները պիտի կարողանաս բոլոր этаպներով անցկացնես, մարդկանց լսես, իրենց կարիքները հասկանաս ու կարողանաս փոփոխությունը օրինակ հասցնես իրենց։ Ու պիտի պատրաստ լինես, կարծում եմ, պիտիներ չեմ սիրում ասեմ, բայց լավ կլինի, որ պատրաստ լինես այդ ճանապարհին, այդ սխալվելուն էլ, քո ասած կարմրելուն էլ, ջղայնանալուն էլ, չէ, որ ինչ որ մի պահի արդեն հասնես այդ բալանսավորված այդ գործ ես, իմ աշխատանքային ես եւ իրական ես, անձնային ես տարանջատմանը ու այդ երկուսը չխառնվի իրար։ Ես իմ թիմը երբեմն ինձ ատում էր։ Երբեմն ասում էին bipolar-ը էս մարդը։ Չերը քնում, առավոտը արթնանում, ինչ որ ուրիշ բան ա ուզում։ Բայց իրականության մեջ, իրականության մեջ երբեմն դա բիզնեսի բանջն է լինում։ Էդի ոչ թե դու ես ուզում, այլ բիզնեսն է ուզում, դրա համար կարևոր է այդ ամեն ինչը կոնտրոլ անելու, ճիշտ ձևով ներկայացնելը, որ մարդիկ նաև չգժվեն քեզնից։ Դա էլ է շատ կարևոր։ Երբեմն գժվեցնում ես, քանի որ մարդը էդի շատ բարդ է։ Բայց իսկ մա սեյլզը խորին համոզմունք ունեմ, որ վաճառքները շատ որակներ են թրծում։ Այդ լավ գիրք կա To Sell is Human To Sell is Human ու հենց այդտեղ հենց քո միտքն է ասում, որ ասացիր ծնգած գլխից մեջ, որ everyone is in non-sales sales, ոնց որ յուրաքանչյուրը ոչ բուն վաճառքային, բայց վաճառքի մեջ է ու իմ օրինակը կիսվեմ հետաքրքիր պատմությունա, ես աշխատում էի HR, նոր էի ընդունվել Basic Group ընկերությունում, ինքը տենց կոմերցիոն ոլորտի ընկերությունն է ու այդ ժամանակ այնտեղ իմ ղեկավարներից մեկը առաջարկեց, որ նոր մասնաճյուղ ենք բացում Գյումրիում եւ ունենք corporate card-եր, որոնք որ բանկերից մեկի հետ համագործակցությամբ պետք էր տրվեր հաճախորդներին նախապես, որ արդեն այդ corporate discounted card-երը ունենային, որ երբ որ վաճառասրահը բացվեր, գնային այդտեղ միանգամից առևտուր անեն։ Երկար մի խոսքով բացատրեցի, բայց գաղափարն էր, որ զեղչային քարտերի վաճառք էր պետք անել։ Ու ասաց, դե քանի որ դու sense tenants գնալու ես Գյումրիի որ թիմը հավաքագրես տրեյնինգներ անես եւ այլն, կարող է այդ քարտերի վաճառքով էլ զբաղվես։ Ես շատ վիրավորված ինձ զգացի, կարիերայի սկզբում տենց իդեալիստական ես, չէ՞ նայում ամեն ինչ, ես HR եմ, ոնց գրքի մեջ իմ ֆունկցիաների մեջ այդ գրած չի, ես սուրճ երբեք չեմ դնելու ես HR-ը։ Ասի ոնց, բայց դա ինչ կապ ունի էլ իմ գործը, ինչ զեղչային քարտերի վաճառք։ Ինքն ինձ ասեց, արի ես քիչ լավ բան ասեմ, ինքն էլ տենց բիզնեսում ահագին տարիներ եղած տենց ավակն է, ընկեր, ասեց վաճառքի հետ կապված ցանկացած առաջադրանք երբեք մի մերժի։ Ասած ու դու կտեսնես այդ կյանքում քեզ ոնց է վերադառնալու։ Ու ես այդ առաջադրանքը վերցրեցի, գնացի Գյումրիում, տարբեր տեղեր, ընդհանուր միջև քաղաքապետարան այդ քարտերը ներկայացնելու, մենակ տեսնես ինչ հետաքրքիր ճանապարհ էր դա, ու ինքնավստահությունս շատ տեղ եկավ։ Սկզբում խառնված, հենց ճպճպ աչքերով ես էս ուրեմ ինչ վաճառք, ինչ եւ այլ, հետո շատ տարիներ հետո իր ասածները իմ աչքի առաջ սենց անցավ, երբ որ Magnus ունեցա արդեն ու վաճառելը ներկայացնելը իմ ամենօրյա պատասխանատվության մեջ եմ մտնում որպես ղեկավար, ասում եի, այն մարդը ճիշտ էր ասում։ Էլ չհաշված թե HR-ում recruitment-ում ինքը ինչքան պետք է։ Այն նույն օրինակով ճիշտ է բոլորովին։ Ես մի հատ տնօրեն ունեի, որը իմ ավակ մասնակիցներ վաճառքի իրականության մեջ այնքան ուժեղ մարդ էր այդ մարդը, ես իրանից շատ բան եմ սովորել կյանքում, նաև կյանքում, այսինքն ոչ թե միայն վաճառքում, իմ առաջին մենտորն է եղել ինքը իրականության մեջ։ Մի անգամ Դուբայ ենք գնացել նոր, առաջին անգամ 21-22 տարեկան էի ես։ Ամաչկոտ
Չեմ կարող մարդոնց հետ խոսալ, բան, այս մարդը կովս եկավ, exhibition-ի ենք գնացել, եթե չեմ սխալվում, երրորդ օրն էր, երկրորդ օրն էր։ Ասաց դες մի կտոր պանչի վաճառեցիր, Բեյրութ գնալուց նույն ես կնում։ Չես մի անգամ։ Աշխատանքից դուրս ես գալիս։ Հա մի անգամից։ Ես սկսեցի արդեն բան, ստրես ապրել։ Էլ տարբերակ չկա։ Հա, տարբերակ չունեմ։ Իրա հետ, բայց այնքան հանգիստ էի ես Իրանից սովորում։ Ինքը չէր սովորացնում ինձ։ Ես միայն լսում էի Իրան։ Ու ինքը ոնց է խոսում մարդկանց հետ։ Եվ իրա մոտ միակ բանը որ ստացվում էր, շատ լավ, ճիշտ հարաբերություններ հիմնելն էր։ Դեսնում էի ոնց էր մարդկանց հետ ճիշտ վերաբերում ցույց տալիս, եւ դրա հաշվին ինքը կարողանում էր վաճառք անել։ Ասի ուրեմն այս մարդը ճիշտ է անում։ Ու դե սկսվեց։ Սկսվեց իմ կարիերան այնտեղ, այսինքն այն սկզբում այնքան ստրես էի տանում։ Հա, չէի կարողանում, ամաչում էի։ Հետո երբ որ նաեւ օտար երկրում ես ծնվել, մեծացել, քո կոմունիկացիայի լեզուն տունի եղել է հայերեն, բայց դերսում պետք է խոսած արաբերեն։ Հա, ուրիշ լեզվա մտածողությունը։ Մտածելու խնդիրը դել է սկսվում նաև բան անել, որ այդ ոնց ճիշտ խոսամ, կարող է սխալ բառ ասեմ, կարող է ինչ որ ինքնավստահությունը քոնը չի։ Հետո արդեն ժամանակի առումով այդ ժամանակի ընթացքում արդեն այնքան smooth ստացվեց դա ամեն ինչը, որ վերջում հասկացա, որ վաճառքի իրականության մեջ այնքան փառք չի, ինչքան որ ասում են, բայց նաև այնքան աշխատանք է բանջում Իրանից, այնքան consistency-ա բանջում, որ ամեն օր նույն բանը անես եւ մերժվես, հա, ամեն օր նույն բանը, ամեն ժամ նույն ռուտինի մեջ մտնես եւ մերժվես։ Այստեղ նախորդ ասացիդ այդ մի հատ միջանկյալ հարց տամ։ Ես որովհետեւ ինքս ինձ համար դա մտածել էի, որ մեր սոցիալական կապերի պոտենցիալը ինքը սահմանափակ է։ Այսինքն ես չեմ կարող 20 հոգու հետ եւ 100 հոգու հետ եւ 500 հոգու հետ նույնակերպ կառուցեմ իմ փոխհարաբերությունը, իշխանել աշխարհի ամենալավ CRM գործիք ունենա, մի դեպք կուզենամ մի քիչ CRM-ի քո փորձառությունից կիսվես, արդյոք դա ինչքանով է կարևոր, բայց միջև այդ սահմանափակ է, ես չեմ կարող, իմ օրն էլ էր սահմանափակ, իմ ժամանակն էլ, իմ էներգիան էլ, հա, ու արդյոք ստեղ կարևոր չի ճիշտ առաջնահերթություններ տալը ու հասկանալ ով է հիմա քո նետվորքում կամ քո մասնագիտական ցանցում ամենակարևոր մարդիկ, լինի դա տեխնացու, հաճախորդ ում հետ դու կարողանաս այդ աուտենտիկ փոխհարաբերություն կառուցես, որ ինքը արհեստական չլինի։ Հաստատ ես ովևէ մեկ քայլ որ անում եմ, հաշվում առաջնահերթություններս ինչ են, հետո եմ անում այդ քայլը։ Եվ ոնց որ ամեն ինչում դե հարաբերություններ հիմնելու մեջն էլ ոչ թե էդի շահավետության ինչ որ իմաստ ունի, էդի իրականության մեջ չես կարող ամեն մարդու հետ նույնքան, հա, կարաս լավ կապեր բայես, բայց նույնքան հարաբերություններ չես կարող հիմնել։ Դրա համար պետք է հասկանաս, որ այս շրջապատի մեջ դու ունես priority, որ այս մարդկանց հետ ճիշտ հարաբերություններ հիմնես, քանի որ փոխշահավետ ինչ որ վիճակ կա այնտեղ։ Նույնը բայց եւ ներողություն ընդհանրապես նույնը հաճախորդների վերաբերյալ չէ։ Հաճախորդները ինքը մի քիչ տարբերվող է, եթե զուտ հաճախորդ միանգամվա քնող հաճախորդի մասին կամ եթե երկարաժամկետ հարաբերություն է։ Հիմա տեսեք, այստեղ շատ փառակ մի հատ լայն գա մեջտեղը, որ ինքը տանում է մեկը վատ կողմը, նեգատիվ կողմը էս ամեն ինչի, մեկը տանում է պոզիտիվ կողմը։ Իմ կարծիքով էս հաճախորդներու հետ էլ, բոլորի հետ էլ դու պետք է ճիշտ հարաբերություն հիմնես։ Հիմա ում հետ ավելի կզարգացնես այդ հարաբերությունները, քանի որ ավելի տեսնում ես պոտենցիալ երկարաժամկետ իրավիճակ, հաստատ որ այնի լինելու է քո priority-ն։ Բայց եթե տեսնում ես որ ես հետ էի ասում, Glovo-ում մենք ունենք 800 գործընկեր։ 800 ֆիրմայի հետ ենք աշխատում։ Ես ճանաչում էի 50-ին։ Իրականության մեջ 50-ից 5-ի հետ էի խոսում։ Բայց 50-ին այդ միշտ բացատրում էի թիմին։ Մարդիկ չեն հասկանում, կարծում են դու ժամանակ ես ուզում կորցնես իրանց ժամանակից։ Զանգում էի ամեն 2 ամիսը մեկ։ Ինչ որ փոքր բիզնեսի։ Հարցում էի ո՞նց է գործերը։ Ինչով կարամ ես ձեզ օգնեմ։ Այդ մարդոց աչքին գիտեք ինչ է երևում էդի, որ Glovo-ի կոմերցիոն տնօրենը, որը որ վստահ որ այդքան ժամանակ չունի, ինչքան որ իր թիմը, զանգում է, հարցնում է։ Իրականության մեջ կարող է ոչինչ բանել չանեմ ես անձնապես, բայց ասեմ մեկումը որ անձնարար եմ որ անի։ Բայց այդ մարդուն նենց ես դու ներշնչում որ այդ ֆիրման իրանով հետաքրքրված է, ոչ թե բյուզանտը, ֆիրման։ Այդ company-ն իրանով հետաքրքրված է։ Բյուզանտը վաղը գնալու է այնտեղից։ Այդ բրենդը
բյուզանդի այդ դրա մասին չխոսացինք, բայց personal brand-ը ես միշտ ասում եմ, այսօր լոլիկ ես վաճառում, վաղը վարունգ ես վաճառում, բայց դու նույն մարդն ես։ Մարդիկ քեզ են վստահում, ոչ է ֆիրմային։ Ուրիշ տեղեր տեսնում են, որ ֆիրման ճիշտ է մոդելում, քանի իբադիվ այդ մարդու աշխատողին։ Ինքը տենց է, ես այդ հարաբերությունները պահելու մեջ բոլորին հարցերին պատասխանում եմ, որ մինչև այսօր ինձ մարդիկ են զանգում գլովոյի հետ կապված հարցերով։ Ասում եմ, ընկեր ջան, ես 7 ամիս է դուրս եմ եկել գլովոյից, բայց ասա, եթե ինչ-որ բանով գարամ օգնեմ։ Այդ կապը իրականության մեջ մի օր վերադառնալու է։ Մի օր այդ մարդը քեզ ինչ որ ճանապարհին տեսնելուց ասելու է, այս մարդը լավ մարդ է, իր հետ ինչ էլ ասի կաշխատենք։ Հա, ես այդ նույնը թիմին արդեն տենց կատեգորիա ունենք հաճախորդների, անի նախկին տեխնացուներ, քանի որ ես ինքս հավաքագրման մեջ եմ եղել ու ոչ մեկ տես դու ինչքան լավ lesson ես, ինչքան լավ դաս ես դու տալիս, դու հստակ ասում ես պահի կապը զանգի քո հաճախորդին կամ քո տեխնացուին, իրան հարցրու ինքը ոնց է, ամեն ինչ նորմալ է իր մոտ թե չէ, ես դարել եմ ինտուիտիվ, ինձ հետաքրքիր է եղել այն տեխնացուն, որ X ընկերությունում ընդունվել է աշխատանքի, 3 ամիս հետո իր փորձաշրջանը լրացավ, ոնց է ինքը հաղթահարեց փորձաշրջանը, ինչ կարծիք ունի։ Հիմա Մագնուսում դա process ենք սարքել, բայց այդ ինտուիտիվ սնվել է այն փորձառությունից, որ ունեցել եմ։ Ու այն մարդիկ, ովքեր ժամանակին եղել են տեխնացու, մենք բոլորս մեծացել ենք, հիմա իրենց բիզնեսներն ունեն եւ վերադարձել են Մագնուսին արդեն իրենց օժանդակելու հարցում ու արդեն կատեգորիա է այդպես ձևավորվել չնայած չես կարա չափես իրան բայց երկարաժամկետում մի փոքր որ համբերություն ունենաս դու կտեսնես քո իսկական network-ի կապերը քեզ ոնց են վերադառնում մի փոքր էլ քանի որ դու բավական լավ փորձառություն ունես digital transformation-ի մեջ մի քիչ կուզենամ սրանից խոսենք նաև CRM-ը որպես այդպեսին արդյոք դա կարևոր է փոքր ընկերությունների համար, մեծերի համար հասկանալի է ու եթե չկա CRM համակարգ, որտեղից սկսել։ CRM-ից ավելի հերվից կամ ասեմ, որ data-ն այսօր ամենակարևոր ասետն է որևէ մեկ ֆիրմայի համար։ Այո։ Ինչ data էլ ուզի այդ լինի, այդ ամենակարևոր ասետն է։ Ամեն ինչ կարաս ունենաս, բացի հաճախորդի data-ից կամ աշխատողի data-ից, եթե չես պահել իրան։ Ուստերը կարաս կոմպենսացնես ինչ որ ձևով։ Աթոր եթե չունես, վաղ կարաս քնես։ Հաճախորդի data չես կարա քնես։ Մարդ չի վաճառում քեզ։ Իսկ եթե դու հաճախորդին, աշխատողին, candidate-ին data-ն պահում ես, այսինքն դու իր հետ կապնել ես պահում։ Այնտեղից է սկսում այդ կապը հաճախորդի հետ։ Դա ինքը relationship management-ա, չէ՞, customer relationship management-ա, նաև ինքը candidate relationship management-ա, տենց ասենք։ Նույն տերմինով կարանք ասենք։ Իրականության մեջ ինքը շատ խնդիրներ է լուծում։ Կենտրոնացված երբ որ database ունես, ինչ որ մասնակետ փնտրելուց, այսօրվա տեխնոլոգին այնքան հնարավորություններ է տալիս քեզ, որ դու եթե ունես այդ data-ն լավ ամփոփված, tag-երով, այս ինչով, ուզած րոպեի դու կարաս գտնես այն մարդուն, որ դու մանես գալիս։ Պայման չէ։ Իր մասին ինֆորմացիան ասի։ Եվ ինչ է խոսացել իրար հետ։ Այդ ամենակարևոր բանն է, որ կարա, այսի խոսում ենք candidate-ների բարակային, բայց կամ partner-ների բարակային, նույնն էլ հաճախորդի բարակային։ Կատակով երբեմն ասում եմ, որ կարաս նաև իմանաս գոշիկի չափսը ինչ է հաճախորդին, եթե դու data ունես, հա, եթե դու data ունես, այսօրվա դրությամբ data-ն շատ կարևոր է ճիշտ հարաբերություններ հիմնելու, նաև դրանք ավելի լավ կառավարելու համար։ Այսօր analytics-ը գրավում է ամեն բիզնեսներու core դերը, չէ, վաճառքում analytics-ն է կարևոր, աճում analytics-ն է կարևոր, փող աշխատելում analytics-ն է կարևոր, բիզնեսը աճելու analytics-ն է կարևոր, եւ CRM-ը ինքը կորձիկ է, որ քեզ տալիս է այդ հնարավորությունները։ Դրանից բացի նաև տալիս է քեզ հնարավորություն կոմունիկացվելու քո հաճախորդի հետ կամ քո աշխատողի հետ, candidate-ի հետ։ Փոքր կամ մեծ ֆիրմա այսօրվա ընկերություն այսօրվա դրությամբ բոլորի համար էլ լուծումներ կան։ Ծրիել կա, $10 էլ կա, $20 էլ կա, բայց ինքը կա։ Կմենա միան էդի իմպլեմենտացիա անես դու իբր գործատեր եւ հասկանաս դրա կարեւորությունը ինչ է այդ բիզնեսում։ Ես ասում եմ միշտ փոքր կամ մեծ ֆիրմա լինելը շատ կարեւոր չի, ինչքան որ դու ճիշտ ձևով բիզնես ես կառավարում, քանի որ վերջում այդ ինվեստմենտը քեզ ցույց է տալու, որ դու չես կորցրել ոչ մի առիթ։ Այդտեղից ես իմանալու, որ ուրիշ ոչ մի տեղից չես կարող։ Այսօրվա հիշողությամբ ես
այս տարիքից ընդհանրապես հիշողությունս վատ է, չեմ կարծում 10 տարի հետո այդքան հիշողությունս լավ է լինելու, բայց ես գիտեմ որ դա սահմանափակ է, էլի անվերջ չես կարաս մտնես այնտեղ ամեն ինչ տեսնես։ Այս վերջես երևի մոտ մի 6 ամիս առաջվանից ակտիվորեն սկսեցի ուսումնասիրել հավաքագրման պլատֆորմները, որոնք որ AI-ի արհեստական բանականության հիմքով են ստեղծված ու կան բավականին լուրջ պրոդուկտներ արդեն ու վստահ իրենք 2-3 տարուց շատ ավելի լավը կլինեն, որոնք որ բավականին լուրջ աշխատանք են անում, օրինակ կան պլատֆորմեր, որտեղ որ դու տեխնացուի տվյալները լրացնում ես, իր քո եւ իր ունեցած նախկին կոմունիկացիան լրացնես, իր LinkedIn-ի պրոֆիլը լրացնես, ինքը գնում է քո փոխարեն outreach անում, իրան գրում է, պատասխանը save է, կամ նույնի այն մյուսը վերջերս օրեր առաջ Ջումագի CEO-ի Ռուբեն Վարդանյանի հետ էինք նայում պլատֆորմ, որը որ քո փոխարեն զանգում է հաճախորդին ու շատ ռեալ էր, շատ ռեալ էր։ Թեթև էրորներ ունեին, բայց երևի որ մի քիչ ավելի ժամանակ անցնի կամ մի քիչ ավելի թանկ եւ լուրջ պլատֆորմեր նայենք, հաստատ այդ էրորները լուծել։ Բնական խոսում է real time քեզ հետ ու վերջում ինչին եկանք, որ ինչ ուզում ես արա, միևնույնն է, եթե անգամ դու ուզում ես բան թվային եւ արհեստական բանականության ռևոլյուցիա անես քո ընկերությունում, մեկը պիտի դատա ունենաս։ Այսինքն եթե դատա չունենաս, ինքն էլ չի աշխատի։ Ինչ որ դեպից պիտի սկսես հավաքագրել այդ դատան եւ այսօրվա դրությամբ ես այդ բիզնեսով եմ զբաղվում, այսինքն ես կամպանիների օգնում եմ, որ իրենք դիջիտալ ֆորմատով իրենց դատան պահեն, որտեղ վերջավորության իրենց է պետք է, ինձի պետք չի, ես սեթափն եմ անում իրանց, իսկ ես իրենց օգնում եմ, որ դա ունենան, բայց հետի պահելը եւ զարգացնելը արդեն ուրիշ մասնակետ է գալիս այդ օգնության իրանց, բայց այդ շատ կարեւոր բան է, այսօր ամեն ինչը դրա վրա է հիմնված։ Երբեմն HR-ները քիչ առաջ խոսում էին բանից դուր, գրում են ինձ, քո network-ում նայր մի հատ, ով կա այս մասնակետ, այս գործի համար։ Դե դա ինչ է, data է, չէ՞։ Հիմա ես իրականության մեջ ես չեմ ֆոկուս արել իրա վրա, որտեվ ես չեմ ուզում HR agency բացել, բայց ունեմ այդ կոնտակտ։ Հա, Magnus-ին գասեմ, երբ որ պետք ունենանք, բայց իրականության մեջ ունեմ այդ մարտիկ։ Հա, օքեյ, իմ poker circle-ից մեջն են իրանք, քանի որ իմ network-ի մեջն են։ Բայց ունեմ այդ մարդկանց, միտքովս գալիս են, քանի որ այդ մարտիկ ինչ որ օր ես իրանց հետ խոսացել եմ, ինչ որ բան հասկացել եմ, իրենց skills-ները հասկացել եմ, բայց եթե դա CRM ունենայի ես օրինակ հիմա այդ ուղղությամբ եթե մտածեի, ես կարող էի շատ հեշտ candidate-ներ գտնեմ իմ համար, քանի որ այդ մարտիկ դատան կա, կարևորը գտնես իրանց։ Դատան կա։ Ոչ թե մտքովդ անցավ, դա արժև դա։ Ցավոք Հայաստանում դեպքեր ունենք, տեղեր ունենք, ընկերություններ ունենք, որտեղ որ նույնիսկ Excel-ի մեջ չի պահվում տեխնացուի տվյալը, դրա համար կարելի է ոնց որ հստակ ասել, որ եթե ոչ CRM որևէ գործիք, որը որ համապատասխանեցրած է քո պահանջներին կամ recruitment-ի լեզվով ասեմ ATS որևէ գործիք, եթե չունես applicant tracking system, ոնց որ հավաքագրման CRM-ներն են։ Հա, հայկական պրոդուկտներ կան, չէ՞։ Այո, կան, բավականին լավերն ունենք, եթե նույնիսկ դա էլ չես անում, ապա պարզագույն Excel-ի մեջ տեխնացուի դատան պահես իր հետ, ինչ ես խոսել հաջորդ անգամ իրան, երբ պետքա կապվես կամ հետագամ իրան չգիտեմ 3 ամիսը երբ հա լրանում, երբ զանգես փորձաշրջանը անցնելիս նավես, չէ՞, դե վերջավորության պրոֆեսիոնալիզմ։ Եվ ինքնավստահություն, դատան ինքնավստահությունը։ Այսօր քո թիմից մարդ եթե դուրս եկավ աշխատանքից, իր փոխարինողը եկավ։ Եթե այդ CRM-ը չլինի, ով է իրեն ասելու այս data-ն, այս մարդու հետ ինչա խոսացվել։ Հա, վստահ։ Ինքը իր ամբողջ բանը կոմունիկացիան եւ դատան կհավաքի, իր հետ կգնա, իր գլխի մեջ կտանի։ Okay։ Եթե ամփոփեմ, մենք սկսեցինք խոսել հմտություններից, հետո հավաքագրման մեջ դա ոնց է կիրառվում, մի քիչ ինչով է recruitment-ը տարբեր sales-ից, հա, եւ կարեւոր թիփեր, խորհուրդներ քո կողմից, որ քննարկեցինք։ Կա ինչ-որ բան, որ կարծում ես բաց թողեցինք, բայց ի օգուտ կծառայեր այս ոլորտի, այս խաչմերուկի մասնագետներին։ Ես կարծում եմ, որ այս քանի որ նաև ես էլ եմ անցնում, չէ, process-ներով, նախքան իմ կոմպանին հիմնելը, դե ես էլ եմ աշխատող եղել եւ անցել եմ այդ ամեն ինչով։ Միակ բանը, որ միշտ ասում եմ recruitment company-ներին կամ նաև recruiter-ներին, այսինքն այն մարդիկ, որ նաև աշխատում են ինչ-որ company-ում, ոնց որ վաճառքում, տենց էլ recruitment-ում թափանցիկությունը շատ կարևոր է։ Եվ այն աշխատողը, candidate-ը, որ թիմում է ինչ-որ տեղ, feedback տվեք իրան։
մի թողեք այդ candidate-ին rejected, եթե rejected է։ Այդ շատ կարևոր է, այդ transparency-ին candidate-ի հանդեպ իբր recruitment agency կամ ֆիրմայի HR-ը։ Դե գործատուի բրենդավորումն էլ, այսինքն դրանով այն թե դու ոնց ես պահում քո հաղորդակցումը տեխնացուների հետ, էական ազդում է քո գործատուի բրենդավորման վրա։ Ավելին ասեմ, հավաքագրման մասնագետ է, սրա վրա ավելի մեծ ուժ ունի ազդեցության, քան ինքը ընկերության ղեկավարը։ Միայն այն պատճառով, որ իր հավաքագրման մասնագետի կոմունիկացիաները շատ-շատ են։ Ոսկյա կանոն է, եթե մարդը այդ network-ի մեջ էլ է, վստահ եմ վաճառքի մեջ էլ է, HR-ում էլ, հավաքագրման մեջ էլ, եթե մարդը ժամանակ է ծախսում քեզ համար, ժամանակ է ներդնում քեզ համար, դու պարտավոր ես այդ նույն ժամանակը իրեն վերադարձնել, զանգել, հետադարձ կապ տալ, ընթացքում իրեն update-ներ տալ, այսինքն եթե իրան ասում ես քեզ 2 օրից կզանգեմ, բայց 2 օրից չես զանգելու, զանգի ասա, որ ուշացնում եմ պատասխանը, մի փոքր պետք է սպասես, բայց միայն այն փաստը, որ դու գործատուն ես, որոշում կայացնողն ես, ինքը տեխնացուն է, քեզ պիտի տեղ եւ դաշտ չտա տեխնացուին բավարար ուշադրություն չդարձնելու կամ անտեսելու, հենց որ լրիվ կիսում եմ քո այդ մեկնաբանություն ու լավա, որ ոչ HR կամ ոչ recruit-ի մասնագետ է այդ ասում։ Ուրեմն իմ համար գլովոյում աշխատելուց հետո ամեն ինչ նորմալ էր տվում։ Իսպանացիք շատ easy going մարդիկ են իրենք։ Լավ։ Ես ավտոյի մեջ եմ Zoom meeting-ի եմ միանում։ Բարձա է, գլովոյի համար իրենց հոգն էլ չի ուրես դու, ձովն ես, ավտոյի մեջ ես, իր հոգը չկարևոր է այնտեղ ես։ Ուրեմն ես ինտերվյուին մինչև հասնեմ տուն, չէի հասնում, ուշանում էի, միացա բանով, մոբայլով, մեքենայի մեջ։ Մի 5 րոպե ժամանակ անցկացրեցի բանով, մինչև set-up անեմ այդ call-ը։ Այս մարդը call-ի մտավ, ասաց ներողություն, դու այս կորձ ուզում ես կամ չես ուզում, ասաց մի անգամից։ Իսկ մի անգամից էսի շատ ժամանակ չեմ, մի տարվա խոսք է, մի քիչ առաջվա խոսք է։ Կանգնեցի smart ինչի՞ց կռուտ։ Կոշտ։ Բայց հետո հասկացա ճիշտ է, ասաց ես չեմ շարունակելու քո այդ հանդիպումը։ Ասաց ես իմ ժամանակն եմ տրամադրել, կեգել եմ այստեղ, որ քո հետ խոսամ։ Դու անարգում ես ինձ իրականությամբ, բայց իմ համար, քանի որ այդ նորմալ էր արդեն դարձել, պետք է երկկողմանի բան է, թե company-ն պետք է համեստ լինի այդ անելու, թե candidate-ը համեստ լինի, հա, դա չեմ կարող ասեմ, որ դա ինչ որ շատ մեծ քախնիկ է, բայց պետք է տենց լինի։ Ես շատ համեստ մարդ չեմ իրականության մեջ, բայց այդ դեպքերում համեստ եմ լինում իրականություն։ Դուք ես ասում իրականություն ես միշտ ասում եմ ես համեստ եմ, բայց թիմս ասում է դե կոմերցիոն դնորենը ոնց համեստ լինի։ Այդ բոլորն էլ իգո ունեն իրենք իրենց մեջ այդ բանը։ Դե մարդկանց ընկալումները տարբեր են։ Ընդունում եմ ինչ անեմ, հիմա տենց վիճակվել եմ վրա։ Բյուզանտ ջան, շատ մերսի, շատ հաճել էր քեզ հետ շփվելը ու վստահ դեռ կապի մեջ կլինենք։ Անպայման, քեզ էլ շնորհակալ եմ։